Եվը անցյալից գլուխ բարձրացրեցին, ավելի ճիշտ վաստալի հին տեսայրիստերը, դրանք դեմ են դուրս գալիս Full HD և 4K որակներին։ Վերջին մարդը չի կայանա ապագայում այնը այսօր է, այս գիշեր։ Ռոբերտ Մարտիրոսյանի դերում Ռոբերտ Մարտիրոսյան և Արնոլդ Շվարցնեգեր։ Հարգելի երաշխիքներ։ Այո, ես շատ անսովոր բարև ձեզ եմ կողմից, որովհետև կարելի է ասել, սա իմ հեղինակային առաջին հաղորդումն է պատմության մեջ։ Մա կադրից դուրս հյուրեր են նստած, որոնց պետք է ներկայացնեմ։ Ես հյուրերի հետ կներկայացնեմ այսօր ինչի մասին է հաղորդումը։ Սկզբից ներկայացնեմ հյուրերին, դուք դեռ չեք երևում։ Հյուրերը գիտեք ինչ, մեգա աստղեր են։ Արմենիա հեռուստաընկերությանը հարիր մեգա աստղեր են, աստղեր, ում ես տեսել եմ մերկ բազմաթիվ անգամ, շատ-շատ նաս տեսել եմ մերկ տարբեր իրավիճակներում, և եկեք ներկայացնեմ նրանք, բայց խնդրում եմ, ծափար եք, էլի կադրից դուս բազմաթիվ, անուն մեր նույնիսկ պես չիտալ բոլորս էր շատ լավ ճանաչում եք։ Կներեք, որ ակուստով ենք։ Կներեք այդ մեզ ներկը։ Ճանաչեցիրով ենք մեզ ակուստով։ Շարով տեղը բերում ես։ Իսկ սե։ Ես ռոբ, ինձ սիրո մասին հաղորդում եթե լինի ես ամեն ինչը կմեռնեմ։ Ամեն մեկը պատմեք ձեր սիրո պատմությունը։ Իրականում նուդիստական հաղորդում է։ Բայց ի՞նչ հաղորդում է։ Ընդհանուր սերիան է, բայց չի։ Ես ուզում եմ մի վարկեր, ուզում եմ իմ ուրախությունը կիսել ձեզ հետ։ Քիչ, քիչ։ Լավ, բայց եկեք անուններ ասենք։ Նո։ Արամ Սարգսյան եւ Գարիկ Պապոյան։ Շնորհակալություն, որ եկել եք տղաներ։ Ձեզ ենք շնորհակալ։ Չէ, ասեմ ինչի մասին է։ Ուրեմն մենք միասին թերթելու ենք եւ տեսնելու ենք 90-ականներից սկսած Արմենիա հեռուստաընկերության արխիվը, արխիվային հաղորդումները, անցած գնացած հաղորդումները, սերիալներն են։ Այն ժամանակ, որ դեռ Full HD չէր եւ 4K չէր։ Այսինքն դու կասետով։ Այո, այո, իրանք տեսայերի զորով էր։ Բլուր, ինչ է։ Չէ, բլուրը ավելի ինչ է։ Չէ, մի հատ բետա։ Բետա, այո։ Այ, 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 գիտի, Արամը տես, Արամը կրթվել է եւ գիտի։ Իսկ դու սուտ հեռուստատեսային դեմք ես։ Ուժե, այո, ուժե։ Դա էլ ասեմ բետա։ Լավ անցավ էդ։ Մի խոսքով ասեմ, միասին նայելու ենք ու հիմնականում իմ հաղորդման իմաստը կայանում է նրանում, որ գալու են մարդիկ եւ իրենց հետ նայելու ենք իրենց հին կադրերը։ Օ՜, բայց մենք կան 90-ականների կադրերում արդյոք լավ հարց էր։ Այդ դա շատ լավ հարց էր, բայց միչև անցնենք, դա ես ուզում եմ մի քիչ այդ չամիչիկը թողեմ մի քիչ հետո։ Միչև այդ մածած թեթև նախավարժանք տեսնենք Արմենիա հեռուստաընկերության, ինչքան լավ է դուք ճանաչում։ Բայց դա թեթև նախավարժանք Վիկտորինա։ Գնալի։ Հերթով Արմենիա հեռուստաընկերության սիտքոմների անուններ ասեք, ով վերջում չասեց 5 վայրկյանի ընթացքում պարտվում է։ Full House։ Կարքին սերիալ։ Կարքին սերիալ, դու ապերիկ։ Մկոն, որ ապագայա գնում հետագա։ Ապագայացուն ապագայից։ Չէ, մկոն հյուրեր անցյալից։ Ապրես անցյալից։ Այո, ես ասի տամփեսա նոր։ Ասի տամփեսա, այո։ Հիմա քո հերթն ջահել։ Մարալնի ճնշում ես։ Դե բայց իհարկե վայքը գալին։ Օ՜, Ասիսյան էր։ Օ՜, նկարվելա, նկարվելա։ Բանը, ցած մկոյից եմ բացում։ Փրկիչ Եվոր այնում աշխատում ինքը, այս վերջ։ Այո։ Այս արտակարգ։ Արտակարգ արտակը։ Ապրես։ Արտակարգ արտակ։ Ուշադրություն, օբեսիտ բլբուլյաններ։ Բալիկը։ Բլբուլյաններ։ Այն սոսը, որ խաղում էր Ջանի Բեկյան։ Պետքա վերնագրել ասես։ Այն սոսը, որ խաղում էր Ջանի Բեկյան։ Ես էլի հաշվում եմ քեզ որպես քեզ իմ սիրելի անդամ։ Նարնջագույն մայկա էր։
Մեր վաճեի, վաճեինը արակ, վաճեինը հիշում։ Որ վաճեն միլիոններ աշխատեց։ Վաճեց Արմենիայով չէր։ Արմենիայով։ Չէ, ուժեղ է։ Չեմ անելու։ Ուժեղ է։ Բանը Մկոյի այն միսը Մկոյից ասում։ Այն որ ինքը Փաստը չես ասում։ Չէ, դա տեմպեսան։ Մրցանակը մոմետանց, ու իտը պարտվողին, որովհետև ուտելու է։ Չէ, ես ուզեցա միացնել թեթև էքսկուրս անցկացնենք Արմենիա հեռուստաընկերության այս կոնկրետ սիտքոմներ, տեղյակ եք։ Ձեր մասշտաբի, ձեր մասշտաբի աստղերը լավ տեղյակ են, հիմա այսօր ուզում եմ անդրադառնամ, ասեմ, որ հաղորդմանը խաղից դուրս հաղորդում կար, հիշում եք։ Խաղից դուրս։ Ինքը MTV-ով կար վերնագիրը Պրալյոցը, որ երկու տղա պայքարում էին մեկ աղջկա համար։ Ռաֆոնը Հովոն էին։ Այո, Ռաֆայել Ղազանչյանը եւ Հովանես Ազոյանն էին վարում։ Այդ հաղորդման ենք անդրադառնալու։ Անդրադառնանք։ Մի հատ թեթև ես ուզում եմ ուղղակի sense trailer-ային տարբերակով մի հատ վերհիշենք այդ հաղորդումը ու հետո արդեն են չամիչիկին անդրադառնամ։ Ահա հիշեցի շապկան։ Դեռ եթե կարել է սրան շապկա ասել, փափախը։ Աղից դուրս։ Շատ երկար շապկա։ Ողջույն հարգելի ուսանողներ, դուք պիտի այսօր մենք որոշեցինք անցկացնել սոցիոլոգիական հարցում։ Այո, մենք գտնվում սոցիալական ծառայություն։ Ուրեմն մենակ չէ՞, դեմքն էլ է։ Սոցիալական հարցում անենք։ Մենք հարցում կանենք, ժողովուրդը պատասխան։ Միկրոֆոնի երկարությունն է։ Այսօրվա թեման, այսօրվա հարցը լինելու է հետևյալը, թե որ ծրագիրն է ձեզ ավելի շատ դուր գալի, որը դիտում եք Արմենիա հերթական։ Ինչպես է Սարոսկին հանում էին գծում էին բանը։ Սա 2001-2002։ Նայ երկու տղա, մի աղջկա, սիրտը մտքերային, հաղորդման իմաստը։ Դա սա ուրիշ հաղորդումից է հատված։ Մակար։ Այս նայ արդեն։ Հիմա աղջիկ, հա, օքեյ, աղջիկ։ Ավտոմատոկը մեզ բունդ։ Հա, մակար։ Իրա։ Իրա, շատ աճելի։ Սամվել։ Սամվել։ Ոնց է։ Մեկտես հատուկ քարտ։ Այսինչ։ Տալիս էին, որպեսի աղջիկը այդ մենակ մնային։ 10 ռոպեանոց քարտ էր։ Տալիս էր, որ մրցակիցը գնար 10 ռոպեով, ինքը 10 ռոպե կանեն խոս, ո՞տեվ հա, կարող է շատ անկես թեմա չի ուզում տղեն իմանա։ Դավիթին ուղարկելուց հետո։ Դուրս է։ Չեմ կարծում Արմենի միշտ տխված կներես դեպս։ Երկուսով նստածն միշտ տխված կներես։ Բայց հույսով եմ, որ իմ ժամադրությունը ավելի հետաքրքիր կլինի։ Խաղը լծրած սոկի մեջ։ Կա երկու քանվում է, այսինքն առաջի հայա։ Քանի է ծոկախում տղեն ու։ Ես ճիշտ խառս եմ։ Առաջի հայաց կնա, որ եթե աղջկան տեսա, նա իմ դուր եկավ, ես արդեն ինձ ուտում եմ։ Ժամանակ placement չկար։ Դա հիմա խանութները դրած կլիներ։ Մենք շարունակում ենք մեր արխիվային հաղորդումը մեր գործընկերների հետ։ Հաղորդման գործընկերներն են սուրճի վերամշակմամբ զբաղվող առաջին հայկական ընկերությունը Royal Armenian։ Արդեն ավելի քան 25 տարի Royal Armenian սպառողին է ներկայանում տարբեր համերի եւ բույրերի սուրճի եւ սրճային ըմպելիքների լայն տեսականիով։ Royal Armenia, առաջին հայկական սուրճը։ Ուրեմն այս հաղորդման ռեժիսորին եկեք անդրադառնանք, նաեւ Դավիթն էլ Բաբախանյան։ Օ, Դավիթի Բաբախանյան գիտեք, այո, ռեժիսոր։ Հիմա ուզում եմ անդրադառնալ մի հաղորդման արխիվից։ Ես գտել եմ արխիվից այդ հաղորդումը եւ դրա մասին մենակ ես գիտեմ։ Այդ հաղորդումը Չեմ մանում։ Հիմա պատրաստվեք։ Պատահական չի, որ դուք եք ստեղ ու ուրիշ ոչ մեկ։ Ուրեմն այդ հաղորդմանը երկու տղա պայքարում են մի աղջկա համար։ Ահա։ Ու այդ տղաներից մեկը ես եմ։ Այի։ 90-ականների բան է։ 18-18 տարեկան։ Ես ուրջ եմ ժամանակ։ Այս նոր հաղորդումը էս մի եթերով է։ Այ, ինքը շարունակում է։ Չեմ ուզում, բայց որոշել եմ։ Դումս այն ժամանակ ու ես ասած ներ ինչ կար։ Հանքը հանեինք, նախ 1։ Դա չի՞ մի՞չ եմ չի իրացել լավ։ Ինչ գիտեմ, ամոթ է։ Չասես աղջիկն ես։ Չէ, դե աղջիկը չեմ, բայց ես նույնը մի բան էլի բա։ Նո պայքարել ես, որ խրճ։ Ֆուլ հաղորդ։ Այո, այո, հաղորդ։ Ես հիմա երկու տարբերակով կարանք, նկարանք մեկը, որ անկեղծ համել հայհոյում են, որ ես չի գնում։ Ես եթերային։ Ուրեմն միացտեղ։ Միացտեղ եթերային։ Բայց մի հատ կարևոր, մի հատ մանրուկ եմ ասում, կարևոր մանրուկ,
նկարվելուց արդեն ես զգում էի, որ սխալ բան եմ անում։ Բայց ուշեր, արդեն ուշեր, որ ասեի, ես չեմ ուզում էլ, միակ փրկության օղակը, որ ինձ համար եղավ, որ խապեցի, ասեցի, անունս Մամիկոնա։ Բայց ոնց էին քեզ գտել, կաստինգով։ Չէ, դες ծանոթով բան ինչ-որ գտել էին, ասեցի Մամիկոնա, որ գոնե փրկվեմ, որ փրկվեմ, ուրիշ ոչ մի բան, բայց ես մի օր 2023-ին կապուտ աչքերով զելիկը, կապուտ աչքերով։ Ես հիմա միացնում եմ։ Միացնում եմ։ Արա լավ, ինչ ասես։ Խնդրում եմ շատ խիստ չդատեք եւ միասին նայում ենք։ Եկեք ծանոթանանք, իբր տենորեն ծանոթանում մեր մասնակիցները։ Մամիկոն։ Ձեր անունը։ Արիաննա։ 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 Սա Արիաննան է եւ Բաչը։ Ես մեր վճոնա։ Այդտեղ բարձր։ Մամիկոնը Արիաննան եւ Բաչը։ Մեր մասնակիցները ասում են, առաջինը ով ատրաններից այս սիրուն աղջկան Արիաննա է, ուզում է լավ լինի։ Խնդրեմ։ Ես դու ես ուզում հրավիրել։ Այո, բայց ուր ես ուզում մեզ ես բայ։ Ուր ես ուզում մեզ հրավիրել։ Ես ուզում եմ հրավիրել։ Դրանպես ուր եք, բայց շինար։ Հե, ծեր կենացը։ Ձեր երկուսը։ Մեր։ Մեր կենացը։ Երկուսը կենացը։ Միշտ մենք ունի որ հետագայում օպերացիա ենամ իրար հետ, իրար թեվ։ Բայց դու քանի տարեկան ես, Ռոբ։ 18, 19 դեռ չկա։ Չգիտեմ, որտեղ ուրիշտեղ կա լավ Հայաստանում։ Տիլիջան դա։ Այո։ Ստուգում եմ որ Վաչեն ոչ մի հատ շանս չունի, քանի որ մի քիչ բաց է։ Դե իմ իմանալով է աղջիկները չխոսքան տղաների չեն սիրում, այսքան բան։ Դու ես ուրիշ ձայնով են ժամանակ չեմ հասկանում։ Ապա ես հենց հիմա քո համարը փոխում եմ գրեմ սուտի սրտակեր։ Չես չեմ փոխում, պրոստը ջնջում եմ համարը, բրադեր։ Բայց ես ուրախ եմ, որ ամեն ինչ չի փոխվել, այդ մայքեն կա, չէ՞, ինչ եմ ասում։ Ավելի լսի, ես այդ վերնաշապիկից եմ ուզում պատմեմ։ Անկեղծ։ Ուրեմն այս հաղորդումից հետո որ սա եթեր գնաց, այս վերնաշապիկը շպրտել եմ։ Ամաչում էի հագցեի դուրս, որ չսանաց։ Են վերնաշապիկ, են վերնաշապիկ։ Միանգամ եմ հագել այս վերնաշապիկը ու շպրտել եմ։ Իսկ ճանաչողներ եղան հաղորդումից հետո։ Հաջորդ օրը ճանաչում էին, հա։ Հաջորդ օրը ես ո՞նց էր զգում, որ ճանաչում են։ Դե ամաչում էի։ Քար, քար զգում էր, ես ասում եմ։ Շարունակենք սենց հերթով։ Բայց քննարկելով եւ հետո վերադառնալով տաղավար, ձեր կարծիքն ու այդպես հոգեբանական վերլուծությունը։ Մամիկոն, ուրեմն Արիաննան սիրում է դաշնամուր նվագող տղաներ։ Դաշնամուր կարես նվագես։ Շատ լավ, փորձենք։ Դու նվագել գիտես դաշնամուր։ Չէ, գիտես դաշնամուր նվագել գիտես։ Բայց դու չես։ Զուգակ ախբերում է։ Բայց այդքանը գիտեր թե իսկական։ Չէ, գիտե, այդքանը գիտե։ Պարապել է այս հարուստման համար։ Չէ, չէ, դա սովորել է, տունը գիտե։ Ես կյանք եմ մտնում իրանց հետ միասին։ Ուրեմն ոչ։ Սկսեց։ Ահա, չենք չի նվագում։ Դա ծա ես էլ օրը։ Չակատար։ Ռաֆոն գիտի կատու է, սա ի՞նչ։ Տեր ու կես անում կերակրումա։ Ապրես, ապրես, միաձեռնություն։ Բայց դու գիտես, որ Ռաֆոս խալ գիտի։ Դու էլ գիտես կատու ես ի՞նչ։ Հիմա ես հիմա ավելի շատ եմ ամաչում ես դումա քո տեղը։ Իսպանական ամոցը հասկացողությունը հիմա ոնց է։ Ուղղի իրան էս արփո մեջ ինչ արել են, ինքը չարացել ու միշտ ցելա ուրիշներին ստենց անի հետո։ Հա բայց անումա բաներ, այդ տելա դվիժենյաներ, որոնք որ իրանը չի ստենց։ Այս էպիզոդը Ասի, զուտ կերակրում են դաշնամուրի մոտ։ Ասեմ ինչ, էլ ուղղակի դա բանով, մոնտաժով հանած էր, հովանավոր էր։ Այդ շոկոլադե տուփը հովանավոր էր։ Հովանավորի ինտեգրացիա էր, ուտում էինք շոկոլադա։ Ուտում ենք, չէ, ուտում էիր։ Այո։ Ուտացնում էին։ Ավելի ճիշտ։ Արդյոք մյուս մասը խնդրում ենք։ Ահա, հիմա դնում եմ իմ ժամադրության մասը։ Իմ ժամացան մասը պետք է դաթարներով ուղակի նայենք։ Քո ժամադրությունը։ Որովհետև սա ամոթի սկիզբն է։ Լուրջ, սենց ամոթալի բան գոյություն ունի։ Համաձայնվել սա եթեր տալ։ Ես չգիտեմ։ Մի ամաչ, վերցրու բան արա։ Լավ, կանի քեզ քարտը տանք յանտուր։ Ամեսի վերց, բայց 100 դրամ էլ դա հումոր է յանը։ Լավ, էս 100 դրամ էլ է։ Քարտը դեռ 100 դրամ է։ Գնա դուսը մարոշնի բան։ Իմ կարծիքով Արիաննան կգնահատի իմ բարությունն ու ազնվությունը եւ կընտրի ինձ։ Հա, օրինակ ցեղ տեսալ չէ՞ տղամարդ եւ կին կրվում էին իրար հետ։ Ինչ օրինակ տիպի տղամարդիկ եք սիրում։ Շոր ուժեղ լինեն, թե ինձ դեկտո։ Այդ
Հիմա որ ինքը պատասխանի այդ հարցին, որ մեկն ես դու, ուժեղը, ինտելեկտովը, ո՞նց է օգուտ քեզ այս հարցը, հիմա որը պետք է պատասխանի, որ քեզ օգուտ լինի, որտեղ դու ոչ մեկը չես այս պահին, էլի Չէ, միանշանակ, այստեղ լկտի անձնավորությունը, որը այս վեկալ կես մեր նախորդը։ Լկտի շատ խուրմա կերած, ինչ էիք ուտում դաշնամուրի մոտ։ Շոկոլադ, շոկոլադ։ Ահ, շոկոլադ։ Թե գիտիք։ Շարունակենք։ Այ իհարկե։ Եթե համ ուժեղ, համ ինտելեկտով, շատ լավ կլինի, բայց եթե պետք է ընտրես, ավելի լավ է ինտելեկտով։ Ահ, ինտելեկտով։ Եթե երկուսի մեկին պետք է ընտրես։ Դա ուժեղը մի տեսակ վախենալու է։ Վախենալու է, էլի։ Չեքը մերը մատրեց այդ կոցիցը։ Չորը, ընդհանրապես որ բասը մի՛ չի փոխեր, բայց չէ, տենց անկեղծ էլ չեմ տեսած։ Մի քիչ հետ է որ վերջում այս։ Այս այդ։ Չէ, համաստուն ծեցի։ Էդիջեր։ Ակնկալում չի տեսա։ Ավելի շատ երկու հատ անի այդ աշկը կերճտել չի անի։ Ապուլիս էս գնում մապը։ Պտերիկի վրա։ Հələ Ռաֆինա հիշում է դա։ Դե պարապասրել է։ Չէ։ Մենք կարկավենք։ Կյոքս աշխատանքից վերադառնում ես տուն։ Ամուսնից տենում ես, պատահական ես, փուզում ես փոխվես, շկաֆը վասնում ես, դեմ ես մտա աղջիկա նստած մեջը։ Պարզվում է, որ այդ աղջիկը, քո ամուսնու սիրե կաննա։ Ուրեմն ի՞նչ կան այս տվյալ դեպքում։ Այդ աշխատ վախորոս նայում է քեզ։ Մեդ ես չեմ, ես վախենալով նայում եք, ես ի՞նչ կան ես, այդ աղջկան։ Այդ աղջկան ոչ մի սիտուացիա դալես։ Խնդիր ես դալես։ Ամոթ, բա դու տեն տուն տեղ ունես։ Չեմ խոսում։ Չէ, այդ աղջկան չէ, որովհետև դա ես ով եմ ես։ Ուրիշը կլինի, չէ։ Հա, իսկ ամուսնուն լավ, բարձր։ Ամուսնուն էտի այդ դեպքում արդեն կորոշվի։ Նայ ձեռքս տակ ինչ կլինի, էլի այդ հարցը։ Աղջկան ոչ մի բան չէ, շարժի ուղակի։ Եթե աղջկան վրընդես մի ուրիշը չէ կգա։ Ու ցաղին չես վրա, ավելի լավ է։ Բայց վատություն չէ։ Որ ձեռի տակը նրա։ Բայց բայց դու լուրջ նպատակներով էիր գնացել։ Իրականում, այսինքն դու ուզում ես գնալ ու գտնել քո սրտի կեսին, տենց ո՞նց է։ Այսինքն ես այժմ նայում եմ, արդեն լուրջ գնում են, ասած էս դիս դնելու էլի, ասեն կարող եմ եկել հանկարծ։ Դես շատ ցենց ասեմ, որ ասեմ շատ լուրջ։ Պատասխանես կախվածա սա շփում եմ թե չէ։ Արամի վրա, բայց դա ասա։ Չէ, նկատեմ լուրջ մտա, թե այն որ հաղորդումը մասնակցենք հայտի դառնանք, թե գնամ իրոք գտնեմ իմ սրտի։ Չէ, բայց ուզում եմ հիմա լավ անկեղծ ասեմ, ես եկեք անկեղծ ասեմ։ Ես գնացել։ Ասում եմ անկեղծ գնացել։ Դե ասում եմ անկեղծ կուզեի ես աղջիկը ընտրեր ինձ։ Որ հաշ, որ մտածվեր շարունակ։ Հա դուրս գայք։ Սարի ջան, մտե դուրս գայք։ Հա, ոստաս թևդ մտե դուրս գայք։ Դուրս գայք ֆրանկ օպերայով։ Ահա, ուզեի։ Բայց նես բանաս որ այն ժամանակ իսկականից դուրս գայք։ Օպերայով ասես, օպերայով ասես։ Սենս քայլել։ Չէ։ Բայց ա, ոնց ոչ չուզել, ես վերջում։ Չէ, մտա եք հիմա ես։ Դու օբսը։ Ահա։ Դա խորը պարծնում ես պատմությունը։ Մենք եկեք նայենք, էլ շարունակենք։ Օրինակ որ երիտասարդների մոտ կարծիք կա ապրել կոնկրետ այսօրվա համար։ Ինչ որ անում ես, մտածես այսօրվա մասին պետք չի ծանրաբեռնես քեզ ապագավից, դու օրինակ քո գործողությունները հիմա դու ինչ որ անում ես կոնկրետ ապագան կառուցելու համար, թե ապրում ես հենց այս պահի համար։ Ասեմ, պարզա որ ապագան պետք է կառուցես, մի հատ հենց պարզ օրինակ բերեմ։ Հիմա ես այս շորով քայլում եմ, իմանամ որ կսվելու եմ, ասես կեղտոտվեմ, ես հետագայում հակնելու եմ, չէ՞ այս շորը։ Դրա համար չեմ թողի, որ ինքը կեղտոտվի, դրա համար չեմ ուզում այսօր որ ապրեմ, էլի։ Հետագա մի օր չի, կարող ես մի օր ապրեցի, մյուս օրը սարտում ես, թե մեծ է անում դա։ Հետագա ինձ ծածկում ստացած։ Ինչ։ Դա что ты чёрт побери такое несёшь? Эс ինչ։ Արա ես քարից հետո քեզ ամտրե։ Քոլեջ, մյա հարցը քիշած, տես որ գտնեմ։ Սպասում եմ, մյա դնել եմ։ Հարցը մյա։ Երիտասարդները կարծում են, որ պետք է այս ապրել այսօրվա համար։ Եվ քո պատասխանը։ Եթե ես իմանամ մայկաս կգծվի պատին, չեմ քսի։ Այդքան ուրիշ պատասխանա մոնտաժով դրա։ Որը դու լուրջ ես խոսում։ Ճիշտ է, լուրջ ես խոսում։ Ասենք հիմա եք էս تنس հարցը հիմա تنس պատասխանը եք ասենք դե լավ լուրջ ասալ, բայց լուրջ ես խոսում։ Ոյ քեզ բոնոր։ Ոխ։ Նա դ խնդրում է։ Որ էս տղեն սցենարիստն է եղել մեր։
հասկանում է։ Բայց խնդրում եմ սրավել լուծությունը, որպես դու բժշկական համասարան, բժշկական համասարան, հոգեբանների հետ չափ։ Ես կարծում եմ, որ դու ավելի շատ կատակում ես այստեղ, քան թե լուրջ ես խոսում։ Հիմա ուշադրություն, լուրջ ես։ Բայց եթե լուրջ ես խոսում, ես հենց հիմա գնում եմ ստեղից։ Չէ, լուրջ ես խոսում, դու կարծում ես։ Չէ, լարված է։ Լարված է, բայց ինքը որ մենք ինչ-որ մի բառեր գտնել, ուզում ասես բառը իրար վրա դասավորի քեսից, այն որ քեսից է ստեղծում այդ կառուցումը, պատմությունը, որը կա, այն մայքես, բայց ի՞նչ տեսնում ասում, էլի, մայքես պատը, տանձը վերցրեցի, բայց խառը բաներ է, ինչ որ ասում, խճճում է իր խոսքերի մեջ, բայց աղջիկը ոնց որ հավատում է։ Բայց ես ինձ թվում է կա ինչ որ միտք իր գլխի մեջ առաջացել է, ինքը ուղղակի չի կարողանում ճիշտ դա ճիշտ շարադրի, ճիշտ փոխանցի մատուցի։ Այդ միտքը նախ առաջին հերթին միանգամից ինչի ասում, Մայքեն, որովհետև դե երկար ժամանակա ոչ մի փոփոխություն կյանքում չի եղել, նկարվում է եւ Մայքը, նոր Մայքը, բոլորը դիտակցեն, որ Ռոբը ուզում է ենթագիտակցային մտածվա, որ իր Մայքեն նոր է, որը կհեմանան։ Այդ ասում է նոր Մայքեն, ուզում է նոր Մայքի շուրջ ծավալի խոսակցությունը, մնացածը դեռ չի հերիքում, որ կարողանա փոխանցի, բայց կարևոր մեսիջը, որ Մայքան նոր է, ինձ թվում է դարեր շարունակ մնացել է, տասնամյակներ անցել է, բայց մենք իմացանք, որ քո Մայքան նոր է, այսինքն նա կարողացել է փոխանցել, այսինքն նախնադարյան մարդիկ նույնպես կարողանում էին փոխանցել իրենց մտքերը։ Ես կխնդրեի ուշադրություն դարձնել պարոն Պապայանի դա ձերքերի շարժվածքին, որտեղ ինչպես է նա շարժում ձերքերը, դրանք էլ են սուր դիագնոզի վառ արտ այդ բանձվերտ, ինչպես է նա շարժում իր ձերքերը, անկանոն չկարողանալով կառավարել իր էմոցիաները։ Յանտու Փողնել է տալով։ Ես դա չի, բայց ինչի համար։ 8-50 դրամանոցով ես գնալ։ 100 դրամանոցով։ Տաքսի պատմի։ Հա, այստեղ գրածը պատմի դրա։ Պետք է ծիծաղանք, ստե, պետք է ծիծաղանք, որ անցնի մորը։ Ծիծաղում ենք, բոլորս ծիծաղում ենք, ընդդեմ նայեմ ծիծաղում։ Այդ հավասար ֆորմատի դեպքում։ Ռոբ, այս տարիքում այս ինստիտուտի տարինա։ Հա, համասարան։ Այս ինստիտուտում որ անցավ, հացկացեց։ Ընթանուր դասախոսները բան ասել։ Ընկերները։ Ճիշտ ասած ասեմ, հա, դա շատ հետաքրքիր բան ես ասում, շատ հետաքրքիր։ Ինստիտուտում ասեմ։ Ինստիտուտում հարցը։ Գնացել է, եթե ա գնացել, ցավոք գնացել, ընկերները են որ։ Հարո։ Արինա, բուծա, դա ի՞նչ է, ի՞նչ արի էլ, ի՞նչ լոխ եմ եղել։ Դես էս վիդեոյից հետո ի՞նչ թվում տես պտիլներ, արցանում։ Էս վիդեոյից հետո նորմալ չի դա ռեակցիա։ Ուրեմն ասա, մետագրքին սա հունիս ամսին է նկարվել։ Արցակուրտ։ Արցակուրտ է, սեպտեմբերին, հա։ Ես դրա համար, այդ հետագրքիր բան ասիլ, ինքը ոնց որ մաքրվել գնացել է, էլի։ Ապա ինստիտուտը ոչ մեկ չի տեսել, էսի կամ երևի տեսել մոռացել են, կամ այս ես շատ կարևոր մի հատ ալիբի ունեի ախր։ Սա մամիկոնն էր։ Հա, այն ժամանակ էր ծածուցել։ Մեր բակից չեն ցույց տալիս։ Մեր բակից, ուրեմն մեր բակում բոլորն էին մամիկոն այն ժամանակ, բայց ես ուրեմն այս բանի պատմության մեջ շատ ինձ համար շատ ցավոտ կետ կա։ Մեր բակում մի աղջիկ կար, ինձ տեսավ եթերից հետո, ասաց այն օրը մի հատ տղա էր տեսա։ Քեզ շատ նման էր, էլի անունը Մամիկոն է, դու ես, չէ՞, ասի, չէ, ես ոչ կարամ, ասում եմ, ես եմ մտածեցի դու ոչ կարա այդպես հիմար բանը խոսայ։ Լավ, լուրջ ես ասա։ Լավ։ Չէ, կարա, բայց մենք եւս մեկ գործընկեր ունենք, ծանոթացնեմ մեր հիանալի գործընկերոջ հետ։ Մեր գործընկերն է Mobile Center ընկերությունը, որը բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցն է Հայաստանում։ Հանդիսանալով Samsung, Nokia, Apple եւ այլ հանրահայտ ապրանքանիշների պաշտոնական ներկրող Հայաստանում, Mobile Center-ը հաճախորդներին է առաջարկում միայն որակյալ ապրանք՝ տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Իդեպ Mobile Center-ից կարող եք ձեռք բերել նվեր քարտ եւ հնարավորություն տալ մտերիմներին, որ հենց իրենք ընտրեն իրենց նվերը։ Այս նվեր քարտը շատ լավ է, կարելի է նվիրել ընկերներին, ես իմ հյուրերին անպայման խորհուրդ կտամ։ Հիմա այս աղջիկը պետք է կատարի իր ընտրությունը։ Հիշում եք։ Դիլեմայի մեջ է, չէ՞ ինքը։ Այո, հա, դե հիմա ինքը իր մեջ որոշում է՝ ինձ ընտրի, թե մյուս տղային ընտրի, ու հիշում եք, ամեն հաղորդման ավարտ ինչ-որ հետաքրքիր ձև էր։ Հա, մեկը դուշում է, մեկը։ Հիմա տեսնենք ում է ընտրում եւ ինչ ձևով է ընտրում։ Արիաննա, կատարի ընտրությունը։ Արիաննա։ Ելի։ Ես ոմնա գլադիատորը դուրս դեր եկել, չէ՞ արդեն։ Ես ինձ եկել։
հարցում։ Հապես հեծ ասեմ, եթե մի տուրես, եթե ուզում ես շարունակել դեր գոհություն է տես երկրում, մի տուրես։ Ես չեմ ուզում ասոցացվում ես հիշողությանը։ Մենք չենք եղել հյուրես առորձմանը, բրատ։ Հապես տեսակ ոս։ Մենք չենք, մամիկոններն են եկել ես առորձմանը։ Մահի աշկեր է, էլի կո։ Բայց վերջը, այդ վերջի, այդ գլադիատորի… Բայց վաճան էլ ալավ խաղում։ Գլադիատորի շունչը, այո, վերջի շունչ պչելը գլադիատորի։ Ես ճիշտ ես ալավ, ես ճիշտ ես ալավ, աղջիկը նշանված է։ Ոս, ոս, Մատին մատանի է ձրս նայի։ Ale nameli. Ուղղակի իմ հանդը մենակ անկեղծ փոխվեց, թե ավելի վատ բաներ։ Չէ, ամրապնդվեց։ Ես ունեք միշտ իմացել եմ, որ դու այսպես ես եղել, ապացույց չունեի։ Հիմա ես ինչ կարծել եմ ու տղաներն էլ կասկ։ Մենք ինչ քո հետևից խոսացել ենք, ոնց որ հիմա ամրապնդվեց։ Այսինքն հիմա խոսակցություն ունենք, վերջ խոսակցությամբ ավարտը սենց էլ։ Էս չես, ու այս կադրն ենք հայտնել։ Հասկացա։ Հիմա եթե այն ժամանակ խոսակցությունը ավարտում էր, դե տղեք ինչ գիտեք։ Սենց է։ Հիմա գիտեք, ասեմ սյուրպրիզ։ Սյուրպրիզ, անակնկալ։ Давай. Ала կկար, ուրեմն էս հաղորդմանը, հետագրիքի որնա, որ մեզ մերոնցից մենակ ես չեմ մաստակցել։ Մենք էլի ենք ունեցել։ Ես էլ չեմ եմ։ Մենք էլի ենք ունեցել ընկեր, ով մաստակցել է հաղորդում եմ, էլի։ Ու ավելի վատ բաներ արել։ Ու իր անունով։ Եվ այո, այդ կան խելացի չի եղել, որ մամիկոն դրի անունը։ Ուշադրություն։ Наконец-то мы с тобой остались наедине. Я тебе могу рассказать про мой сюрприз. И надеюсь, он тебе поможет сделать правильный выбор. Пойдем, я тебе покажу мой сюрприз. Алло, блин. Хорошо, на этом А вот тебе говори, хасту на, да? Ура, да, ура. А с кем я к чему мы самое ничего? Սինչ սխալ գիրքա։ Սինչ սխալ։ Ես երբա ապագայում եմ, ես դա անցարում։ Շշտով, սեզ բան է եղել 2001 թվին։ Արա դե արմուշը փորձարու է, էլի։ Նաև մի փոքր անակնկալ ունեմ մեր Instagram-յան հետևորդների համար եւ ոչ միայն։ Եթե դեռ բաժանորդագրված չեք Armenia-ի Instagram-յան էջին, ապա հենց հիմա բաժանորդագրվեք, իդեպ այստեղ տեսնում եք մեր Instagram-յան հասցեն եւ տարբերան նշանը։ Մենք շատ հետագրքի նորություններով հանդես կգանք եւ ինչու՞ չէ, նաեւ ես խաղարկություններ արխիվի հետ կապված կկազմակերպեմ։ Ճիշտ պատասխանողներին մենք այստեղ կկարդանք նրանց մեկնաբանությունները եւ ինչու՞ չէ, նաեւ ես մրցանակներ կտամ, այնպես որ ակտիվ եղեք եւ գրանցվեք Armenia TV-ի Instagram-յան էջում։ Հետևեք ավելի ճիշտ, գրանցվել արդեն քիչ հին էր։ Ես ասեմ, Armenia TV-ն երբ որ դեռ կուկուրուզնիկում էր այդ ժամանակ, մենք Բաքի տղաներով թաքտված տեսախցիկ նկարահանեցինք։ Դե բնականաբար վատ, սարկած Բաքի, հետո վերցրեցինք, որ այդ թաքտված տեսախցիկ հաղորդում կար։ Վերցրեցինք, հանձնեցինք Armenia TV-ի, վերադարձանք տուն։ Ոնց որ մի երկու ժամից զանգեցին, ասին, եկեք էս տարեք։
Եկեք այս տարեկասին, բայց այնքան ամաչում, որ չենք տարել այդ։ Ես արխիվներում գնամ։ Այսինքն կարող է այդ լինի։ Ես անպայման ինչով էլ ինքը կասետի վրա։ Հա, մենք կասետի վրա էր։ Այո։ Ես անպայման մտա։ Մի հատ էլ բան ես հիշեցի։ Բումերանգ հաղորդման ժամանակ։ Զանգել եմ ես։ Ես էլ եմ զանգել։ Ու ես, չէ, դեսը ես չէի։ Ընդեղ մի հատված կար, երբ որ զանգում էին։ Կրկնօրինակում էին։ Ես էլ եմ կրկնօրինակել, իմ ապը։ Ես։ Գիտես ինչ եմ ցանել։ Մայոր Պեյն ֆիլմը ես։ Ես էլ եմ զանգել։ Ես առանց դեպի։ Ու՞մ ես կրկնօրինակել։ Կրկնօրինակել եմ բանը Նիկոլաս Քեյջին։ Նիկոլաս Քեյջին։ Լուրջ, գիտես ինչ եմ շահել։ Ազիանա Գրիգորյաններ վերցրել։ Այո, բարև ձեզ, Ազիանան Գրիգորյան բանան։ Ազիանա ջան, կարամ մի հատ կրկնօրինակ եմ բան, դենց հա կարող եք ու կրկնօրինակում եք։ Բեզլիցա ֆիլմեր, որ բան Նիկոլաս Քեյջը գալիս է հիվանդանոց կնոջ մոտ։ Կնոջ մոտ, որ գալիս է, որ ասում է մեր դեմքերը փոխել են, բան այդ հուզիչ տեսարանը, ուշքա գիտեմ կնոջը։ Տես կրկնօրինակում էի ու շատ լավ ստացվեց ինձ մոտ, ասին դուք մրցանակում եք։ Ահա, սպասի, կրկնօրինակում էր, վիդեոն գնում էր դու վրայի։ Հերը խոսում, հա, դու մրցանակ ունեք, դուք գնում եք մասնակցելու խաղի։ Ու որ վերցրեցին, ամաչեցին գնաց է տուն, զուգարանից եմ կրկնօրինակել։ Հա, ես եմ, ես եմ։ Մտնեցիք։ Ես եմ, ոչ մի չա, դե ժամանակով կարելի մամ լսես, այլ այս միշտ գնում ինչ-որ պահկում։ Ասացին դուք մրցանակ ունեք։ Գնացի, եկա այդ բանը։ Բայց հերապսի լարը երկար էր ձեր։ Դե հա, երկար էր, հա։ Դե լար երկար էր։ Կենտրոն ապրողների լարը երկար էր, չես հիշում։ Այստեղ կենտրոն ապրողների տան դրած էր։ Վերցրեցի մրցանակը, գիտես ինչ էր։ Մրցանակը ուշադիր, եկել եմ երիտասարդական պալատ, վերցրել եմ։ Ուրեմն դրակոն էր, դինոզավր էր, ակերի վրա։ Իսկ մտար հանձնեցին, թե պատոնից գցեցին, վերցրեցին, գնացիր տուն։ Ոնց է ստացել։ Չեն են դա ներքև։ Այդ քարիտակը դրած է այդ մրցանակը։ Չբարձրանա, չարա չբարձրնաս։ Վերցա գնա։ Դե ձենով զանգուղի ի՞նչ պետք է տայ։ Բարեց է, ես եկել եմ մաստակցեմ, կարան ցայնակցեմ, ի՞նչ է սպասում դրանից հետո տային։ Ավտո։ Նիկոլայ Քեջին։ Նիկոլայ Քաջեի։ Ուախ։ Ես ուզում եմ մերակ իդեպ չի բացառվում եւ ես անպայման այս հաղորդման ընթացքում կանդրադառնամ թե բումերանգին Դիանա Գրիգորյանի եւ թե իմ մեջ շախ հայկական հարսանեկին անպայման անդրադառնա Նա չի սմատրելա ոչ չեմ իշում այդ Նա չի սմատրելա էլի դուես ըղել Էդ մեկը դե մերսի տղեկ ջան Շատ շնորհակալություն, որ եկաք ու այս Անդրանիկ հաղորդումը ձեր ներկայությունով ծախսեք։ Անդրանիկ է մամիկոն։ Չեմ մերսի, շատ մերսի եկաք եւ ուզում եմ, քանի որ չեմ ուզում դատարկ ձեռքով գնաք այստեղից, նվերներ ունեմ ձեզ համար։ Անդրակոն, հա, դրանից ես երկու հատ գտել։ Mobile Center ընկերությունը, որը հանդիսանում է մեր հաղորդման գործընկերը, դատարկ եւ ձեռնունային ձեզ չի թողի այս տաղավարից գնաք։ Ձեզ հանձնում է անլար ականջակալներ։ Շնորհակալություն։ Անլար լիսկավորիչներ։ Տարբեր է։ Չէ, այո։ Խցում եմ Գարիկ եւ Արամ, սա։ Շնորհակալություն։ Ապրեք, շնորհակալություն։ Բայց շնորհակալություն, որ եկել եք, ես սենց ասեմ, միշտ անդրադառնալու եմ, խնդրում եմ այս հաղորդմանը միշտ լավ ռիվյուներ եւ լավ կոմենտներ գնեք YouTube-յան ալիքում։ Լսի, հիմա սև կոստյումով մարդ չի գալու, սենց ուժեղ լույսով, սենց ջնջի մերի շողությամբ։ Աղջիկս էլ ամենաշատը ինձ ա պետք, հիմա։ Ինձ պետքա, որ ես բոլորի աչքերին դա հաղորդումից հետո տենց միացնեմ եւ մոռանան այս հաղորդումը, բայց հետաքրքիր բան ասեմ ձեզ։ Ես իրոք ես հիմա կարող եմ էլի որպես տենց փիլիսոփայություն հնչի։ Այն փիլիսոփայությունը բան է, փիլիսոփայություն հնչի, բայց անկես նայեք, ես արխիվը կճփորել եմ Armenia TV-ի, գտել եմ այս հաղորդումը։ Ես կարող էի ուղղակի այս հաղորդման վիդեո սկավառակը կոտրել եւ ոչ մեկ չտեսներ։ Չէ, կարա չտեսնել, բայց ես քանի որ դու գիտեք, որ ես սիրում եմ, որ մարդը ինքը իր վրա կարողանում է ծիծաղա։ Որ ինքը այդ տժում է իր վրա, այդ ամենակարևորն է, որ դու քեզ Ինչ մի փիլիսոփայություն անում։ Ինքը ճանով ուզում է բոլոր նրանց հեսա բան անում, էլ ճանապարհ ստացում դեպի։ Չէ, ուրեն մարդկանց ովքեր ասել են խնդրում կոտրել սկավառակը, ինչ չկան չես։ Ոչ, ոչ մի սկավառակներ չի կոտրվելու, չի կոտրվելու, որովհետև մենք պետքա պատմությունը ընդունենք։ Եղելա, եղելա պետքա ընդունենք։ Կոտրելով դա չես ջնջի քո կյանքից։ Այո, չես ջնջի քո, մի քիչ խնդրում եմ։ Կարողացեք ծիծաղել ինքները ձեզ
վրա։ Անպայման ծիծաղեք եւ իրոնիա։ Այո, սամայրոնիան շատ լավ բանացել, հիմա շատ խելացի խոս կարող եմ ասեմ։ Ուրեմն այս առաջկեմ որ ես հակնում եմ։ Կարա էս օստեղ։ Քեզ պատվի։ Այդ մի օր չեմ հակնելու։ Դե դուք դես ամեն օր հակտեմ։ Դրա համար է դի տենսա։ Շնորհակալություն, ես ում այսօր շատ ուրախ լավ եթե ստացվեց Արամի եւ Գարիկի հետ։ Մերսի տղեկ ջան, ես շատ շատ սիրում եմ ձեզ։ Տեսյուն։ Շնորհակալություն։ Եվ անցյալից գլուխ բարձրացրեցին, ավելի ճիշտ վաստալի, հինտս այդիս դերը դրանք դեմ են դուրս գալիս Full HD և 4K լուրակներին։ Վերջին մարդը չի կայանա ապագայում այդը այսօր է, այս գիշեր։ Ռոբերտ Մարտիրոսյանի դերում Ռոբերտ Մարտիրոսյան և Արնոլդ Շվարցնեգեր։